Սիրելի հեռուստատի տողներ, այս պահին խոսելու ենք մի շատ հետաքրքիր մրցույթ փառատոնի մասին։ Այսպիսով Հովհաննես Թումանյանի թանգարան ՊՕԱԿ-ը պատմամշակութային արքելոս թանգարանների պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ի հետ համատեղ մեկնարկում են 7 սարի ետևում հայրենաճանաչողական գիտակրթական մրցույթ փառատոնը։ Նախագիծը միտված է համայնքի մշակութային ժառանգության ուսումնասիրմանը, պահպանմանը եւ հանրայնացմանը։ Մանրամասները մեզ կներկայացնի 7 Սարի ետևում հայրենաճանաչողական գիտակրթական մրցույթ փառատոնի ղեկավար Հովհաննես Թումանյան թանգարանի փոխտնօրեն Աշոտ Հարությունյանը, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ես միանգամից մեր ավանդական ստանդարտ հարցով սկսենք, հա, մեր հարցի զրույցը, թե ու՞ն էր գաղափարը, ո՞նց սկսվեց, ո՞նց ծնվեց այս գաղափարը, ո՞նց սկսեցիք իրագործել արդեն։ Շատ լավ, գաղափարը ծագել է Հովհաննես Թումանյանի թանգարանում, հերթական առցանց, այսպես ժողովների ժամանակ, երբ որ արդեն արտակարգ դրություն էր։ Եվ ստացվում է այնպես, որ Թումանյան թանգարանի աշխատողները, որ դուրներ բացեն, գնում են Թումանյանի թանգարան, այդպես ուզում եմ ասել, որ մեր բոլոր թեմատիկ ծրագրերը անմիջականորեն կապված են Թումանյանի հետ, ու շատերը հարցնում են, թե այս պատմամշակութային ժառանգության վերաբերյալ ծրագիրը ինչ կապ ունի Թումանյանի հետ, բայց ծրագիրը բացահայտում է Հովհաննես Թումանյանի հայրենագիտական և հայրենաճանաչողական գաղափարները, և իր պատգամը, որ մեր երեխաները և պատանիները պիտի սիրեն իրենց հայրենիքը, սիրեն ոչ թե ազգասերի կույր սիրով, այլ ինտիլիգենտ և բանիմաց մարդու սիրով, որ այդ սերը լինի ավելի ազնիվ, ավելի առողջ։ Եվ ինքնույն Հովհաննես Թումանյանն էլ չէ, ինչքան էր սիրում բացահայտում։ Նա շրջում էր Հայաստանով, բացահայտում էր հուշարձանը, անչափ սիրում էր լոռու հուշարձանները, և բացի հուշարձանային ժառանգությունից նաև ոչ նյութական մշակութային ժառանգություն, իր ստեղծագործություններից շատերի հիմքում հենց մեր ազգային առասպելներն են կամ հասույթները եւ այլն։ Այսինքն ծրագիրը ծնվեց Հովհաննես Թումանյանի թանգարանում, որ վերհանեք Թումանյանի հայրենագիտական եւ հայրենաճանաչողական գաղափարներ։ Եվ ավելի պարզ ներկայացնենք, հա, ովքեր կարող են մասնակցել, տարիքային չափանիշները, ինչպես անդամագրվեն, անդամագրման կարգը, ու նաև բացի մշակութային ժառանգության, հա, տարբեր օբյեկտներ բացահայտելը, կա նաև երկրորդ հատված, երկրորդ մաս, այդ հատվածն է ներկայացնենք, այսինքն տարբեր ավանդույթներ, ավանդազրույցներ, խոհարարական հետաքրքիր բաղադրատոմսեր։ Ուրեմն մրցույթ փառատոնի թեմատիկ ընդգրկումը, այսինքն մրցույթային հայտերի թեմաները շատ բազմազան են, ու շնորհակալություն հարցի համար, որտեղ թե ինչպես գրանցվել, ինչպես գտնել մրցույթ փառատոնը, այդ բոլորին տանջ մեջ, նայած որ մենք բոլոր ենթակառուցվածքները հեշտացրել ենք, որ շուտ գտնեն։ Մրցույթ փառատոնին կարող են մասնակցել 13 տարեկանը լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այս տարի դեռ սահմանափակվենք Հայաստանի տարածքում։ Սահմանում է մրցույթ փառատոնը տարիքային ստորինշեմը 13 տարեկան, իսկ ավելի բարձր սահմանափակում չունենք։ Կարող են մասնակցել անհատապես և խմբային հայտերով։ Մրցույթ փառատոնը գտնելը շատ հեշտ է, ցանկացած որոնման դաշտում ուղղակի պետք է գրել անունը 7 սարի ետևում, և կբերեն բազմաթիվ հղումներ, որոնք ձեզ կտանեն Հովհաննես Թումանյան թանգարանի պաշտոնական կայք tumanyan.am, եւ ձեր արջով կլինի եւ հայտարարագիրը, եւ գրանցվելու կարգը, բավականին պարզ։ Պիտի խնդրեմ, որ միջև գրանցվելը անպայման ծանոթանան մրցույթ փառատոնի կանոնակարգին, այդ շատ բովանդակ, ուրեմն փաստաթուղթ է, որը կցրի այդպես սիրողական մրցույթ փառատոն լինելու այդպես կարծրատիպը բոլորի մոտ, որտեղ շատերը մասնակցում են, իմանալով թե պիտի նկարով, հա, ֆոտոմրցույթի այսպես մակարդակով կամ ինչ-որ անոնսային փոքր տեղեկություններով մասնակցեմ, բայց եկեք այս պահին ծավալուն ներկայացնենք, բացի լուսանկարները, այն ինչ պետք է անեն երիտասարդները կամ… Ուրեմն ընթացակարգը հետևյալն է, օրինակ եթե դուք ունեք մի բարեկամուհի, ով շատ լավ տիրապետում է հայկական խոհանոցին, գիտի բազմաթիվ բաղադրատոմսեր, և այդ բաղադրատոմսերի շատերի ծագումը ինքն էլ չգիտի, ոլորտ կարծում եք, որ դրանք ավանդական է։ Օրինակ ձեր Անուշը։ Խնդրում եք Անուշին, որ նա բացի գրանցման անհատական հայտը և ներկայացնի իր բաղադրատոմսը համաձայն հայտադիմման հարցերի։ Հայտադիմումը դիտարկում է Անուշի բաղադրատոմսը որպես ազգային խոհանոցի, այսինքն կերակրատեսակի մի նոր ձև, որի մասին ոչ մեկ չգիտի։ Հայտը գրանցելուց հետո մասնագիտական հանձնաժողովը դա քննում է, իսկ մեր մասնագիտական հանձնաժողովը լայն, ուրեմն մասնագիտական բազա է, այնտեղ կան
ազգագրագետներ, կան պատմաբաններ, հնաբաններ, հնաբան մարդաբաններ եւ այլն։ Իրենք քննում են, համեմատում են եղածների հետ, հասկանում են, որ սա նոր բան է եւ հայտը հաստատվում է։ Հայտը հաստատվելուց հետո Անուշը սկսում է ուսումնասիրել։ Ոչ թե պատրաստել ուտելիք, պատրաստում ենք ամենավերջում, սկսում ենք ուսումնասիրել, որտեղից է առաջացել, ինչ բաղադրատոմսեր կան, որ երկրի խոհանոցին է մոտ, պատրաստման ինչ եղանակներ կան, տեխնիկա եւ այլն։ Այս ամեն ինչ արվում է գիտական համակարգողի անմիջական ուղեկցությամբ, ում ամրագրումը գցում է մասնակցին մրցույթ փառատոնի կազմակոմիտեն համաձայն թեմայի։ Ամբողջ հպատակը կանում է նրանում, որ մենք կամաց-կամաց մեր թե խոհանոցի, բայց բաղադրատոմսերը առանձնացնենք եւ հայկական։ Այո, եւ բացահայտենք մեր մշակութային ժառանգության այն բոլոր անհայտ փոքրիկ կոթողները, որ ծրված են ամբողջ Հայաստանում, միգուցե դրանց մեջ կա մի նոր էպոսի սկիզբ, չգիտեմ, որ ոչ մեկը չգիտի, կամ ինչ որ պարի, պարաձևի շարժման, ինչ որ խումբ, որի մասին ոչ մեկը չգիտի, եւ սա այսպես շատ հետաքրքիր միամիտ, բայց միևնույն ժամանակ հստակ գիտական ուղեկցությամբ կարող է ի հայտ գալ եւ ստանալ իր տրամաբանական շարունակությունը, որտեղ վերջում բոլոր մասնակիցների հայտերը, որոնք այսպես արդեն վերջնարդյունք գրավոր տեքստով ներկայացվել են մասնագիտական հանձնաժողովին, կարող են ունենալ տրամաբանական շարունակություն գրանցվել որպես մշակութային ժառանգության, այս ինչ տեսակ ասենք, ոչ նյութական, տվյալ դեպքում բաղադրատոմսը, կամ նյութական, այսինքն մրցույթ փառատոնը սկսվում է գյուղում, համայնքում կամ ինչ-որ քաղաքում Հայաստանի եւ ավարտվում է մշակութային ժառանգության հնարավոր սցենար է, լի մշակութային ժառանգության, ասենք, ցանկում գրանցվելուց։ Երբ վանից կարելի է գրանցվել, մինչև երբ կարելի է ներկայացնել հայտերը։ Կարող են գրանցել մինչև օգոստոսի 10-ը։ Գրանցվել նշանակում է ներկայացնել հայտը։ Հայտ ներկայացնել նշանակում է լավ մտածել, որտեղ շատ դժվար է հայտը լրացնել, մենք որոշակի գիտական ցենզ ենք սահմանել հայտերի համար։ Լրացնել մինչև ամսի 10-ը, 10-ից սկսում են բուն ուսումնասիրությունները, մեկ ամիս գիտական ուղեկցողի կամ գիտական համակարգողի հետ միասին, մեկ ամիս հետո սեպտեմբերի 10-ին ամփոփում են իրենց աշխատանքը, բերում են այն ձևաչափին, որը որ կսահմանի գիտական ղեկավարը եւ ներկայացնում են մինչև 15-ը սեպտեմբերի հանձնաժողովին, մինչև 25-ը որոշում է հաղթողը, ես արդեն զարմանում եմ, ոնց եմ հիշում այս Հաղթողների համար մրցանակներ են սահմանվել, ուրեմն մենք կապված մշակութային ժառանգության տեսակի հետ սահմանել ենք անվանակարգեր։ Անվանակարգերը կրում են մշակութային ժառանգությունը մեր հիմնարար ուսումնասիրած եւ մեզ արդեն որպես պատրաստի նյութ տրամադրած անվանի գիտնականներին, օրինակ նյութական մշակութային ժառանգության օբյեկտները ուսումնասիրած եւ լավագույնը ճանաչված մասնակիցները կարժանանան Նիկողայոս Մարի անվան մրցանակի, Թորոս Թորամանյանի անվան մրցանակի եւ այսպես շարունակ կա ոչ նյութական մշակութային ժառանգություն եւ ամենագլխավոր մրցանակը տրամաբանական մեզ համար Հովհաննես Թումանյանի անվան գրանպրի։ Ահա, հրաշալի է, այնպես որ սիրելի 13 տարին արդեն լրացած մեր հեռուստադիտողներ, եթե ուզում եք ամառային արձակուրդները հետաքրքիր անցկացնել, սա հրաշալի հնարավորություն է նախ բացահայտել Հայաստանը նորովի, գտնել այն մշակութային հուշարձանները, լսել այն հետաքրքիր ավանդազրույցները։ Իդեպ ավանդազրույցների մասին, ինչպես է այդ քննող հանձնաժողովը, հա, բնականաբար բաղադրատոմսերն ավելի հեշտ է, որովհետև կան հստակ տվյալներ, իսկ ավանդազրույցները, այդ պատումները նախապապերից եկել եւ հասել է բանավոր խոսքով։ Ինչպես է ստուգելու, վերահսկելու ճշգրտությունը։ Մեր մասնագիտական ամբողջ խումբը, որ զբաղվում է մրցույթ փառատոնի գիտական բաղադրիչով, իրենք սահմանել են տարբեր ժառանգության ձևերի ուսումնասիրման եւ հավաքագրման տարբեր ձևեր։ Օրինակ, նույն բանայուսական կամ ծեր ասած հեքիաթները կամ առասպելները, դրանք ամրագրվում են հատուկ մեթոդիկայով, որոնց համար իմիջալոց մենք այս շաբաթվանից սկսելու ենք տեսադասեր թողարկել, կոչվում է 7 տարի ետևում օրագիր։ Օրինակ, եթե պիտի հեքիաթ ամրագրեն եւ հարց է առաջանում, ո՞նց ամրագրենք, ո՞նց տեսագրենք կամ ո՞նց է գրանցվում հեքիաթը հավաքագրման ժամանակ, իրենց համար լինելու է այդպես փոքրիկ դաս, թե ինչպես են խոսում վկայի հետ, ինչպես են նրանից վերցնում հարցազրույց, ինչպես է դա տեսագրվում, աղբյուրները ինչպես են գրվում եւ այլ։ Այսինքն ամեն մշակութային ժառանգության ամրագրման եւ հավաքագրման
կարգը հստակ սահմանելու է գիտական ղեկավարը։ Այդ նմանատիպ հարցերում փառատոնը կայացած է այսպես ամենալավ կերպով 100%-ով կամ փոքրիկ կազմակերպչական կիքսեր իմիջիալոց այս տարի ասացի, որ Հայաստանում ենք սահմանափակում, որտեղ փորձնականը եւ մասշտաբները շատ մեծ են, փոքրիկ այսպես նշումներ ենք անում, մյուս տարվանից այն կդառնա ամենամյա հուսանք եւ կսկսվի ավելի մասշտաբային։ Եվ ինչու ոչ, կսկսենք բացահայտել նաև Արցախը նորովի, բայց այս տարի Հայաստանի տարբեր մարզերում քաղաքներում բնակվող մեր հայրենակիցներին իհարկե կոչ ենք անում մասնակցել, ուսումնասիրել, մշակել այն հետաքրքիր նյութերը, որոնք կգտնեք, ավանդույթներ, մի խոսքով վեր արդեն նշեցինք, այդ ամենը հանրայնացնել և վերջում ինչու ոչ ստանալ մրցանակ Հովհաննես Թումանյանի անվան և նաև դրամական պարգև։ Բոլոր մրցանակները դրամական են և ասելով Հայաստան, ես նկատի ունեի նաև Արցախը, առաջի հայտը Արցախից ենք ստացել։ Այս տարի կարող են մասնակցել նաև Արցախից։ Այո, այո, այո։ Հայաստանը։ Մենք չունենք այդ տեղեկատվությունը, հրաշալի։ Այո, առաջի հայտը ստացել ենք Արցախից և հասկացանք, որ ամեն ինչ հաջողվել է։ Դե ինչ, սիրելի արցախցիներ, դուք նույնպես եղեք ակտիվ, արդեն 80-ից ավել հայտ ստացել են, բայց հնարավորություն ունենք մինչև օգոստոսի 10-ը դեռ դիմումը լրացնել։ Շնորհակալություն, որ հյուրընկալեցիք առաջին ալիքի եթերում, այս պահին երաժշտություններ եթերում։